Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, նախ շնորհավորենք մեր գործընկեր Ռուստամ Բաքոյանին ծննդյան տարեդարձի կապակցությամբ։ Խնդրում եմ տեղադրել քարտերը և պատրաստվել գրանցման։ Գրանցում։ Հաջորդ 15 պատգամավոր է գրանցվել, քվորում կա, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է ազգային ժողովի արտահերտնիստ, որի օրակարգում ընդգրկված է 2 հարց։ Սակայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 68-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ գրիտի համաձայն նախաձեռնողը այսօր առավոտյան հետ է կանչել արտահերտնիստի օրակարգում ընդգրկված նախագծերը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նիստի օրակարգում այլևս հարց չի մնացել, նիստը համարվում է փակված։ Հիմա մի վարկյան խնդրում եմ ուշադրություն։ Ըստ երևույթին, ինչ որ տեխնիկական խնդիրների պատճառով են նախագծերը հետ կանչվել, այսօր առավոտյան նախաձեռնողը նոր համանման ըստեյության ոչ բովանդակային փոփոխություններով օրենքի նախագիծ է դրել շրջանառության մեջ, և ֆրակցիան, իմ քայլը, խմբակցությունը միջնորդել է կրկին հրավիրել ազգային ժողովի խորհրդի արտահերտնիստ, ես այդ մասին ծանոթությունը ստացել եմ, հարկեմ համարում մի հատ էլ այստեղ տեղեկացնել, խորհրդի անդամներին խնդրել մնալ ազգային ժողովում, մենք առաջիկայում կունենանք, մեկ ժամից կունենանք արտահերտնիստ խորհրդի, որտեղ քննարկելու ենք այ համանման միջնորդություն այսօր գումարել ազգային ժողովի արտահերտնիստ։ Այնպես որ հարգելի գործընկերներ, համենայն դեպս բոլորին խնդրում եմ մնալ ազգային ժողովի շենքում։